Եւ ահա այստեղից 2018 թվականից ես պետք է եւս հիշեցնեմ ոչ միայն այդ հիստերիկ ձայները, այլև մեր ավելի քան հավասարակշռված մոտեցումով իմ եզրակացությունները առ այն, որ նրանք, ովքեր ասում են, բա ինչ անի խեղճը, բա իրեն ստիպում են եւ այլն, միշտ ասել եմ, այս անձնավորությունը իր թիմով այս գաղափարախոսության կրողն է։ Եվ եթե տեսնում եք, ինքը պարծենում է նրանով, այդ առաքելություն է կոչում այն, գրեթե 5000 զոհեր, եւ հետո միայն ասում է, մենք կարող ենք 2018 թվականին ասեիք, որ Ղարաբաղը Ադրբեջանինն է։ Այդ արյունոտ իղձերով սնվող, եթե կարող էիք տալ, տայիք, ինչ դա։